Մեկնարկում է Kids Look նախագծի առաջին եթերաշրջանը։ Սիրելի դպրոցականներ, ձեր տանը շնորհավոր։ Սիրելի դպրոցականներ, շնորհավոր ձեր տունը։ I thank you. Տայեսա է աթո ժենիլու։ Մենք բոլորս գիտենք, որ Հայոց տարերը գրել են Մեսրոպ Մաշտոցը։ Մեսրոպ Մաշտոցը։ Մեսրոպ Մաշտոցը։ Մեսրոպ Մաշտոցը։ Մեսրոպ Մաշտոցը։ Մեսրոպ Մաշտոցը։ Ինքը տարերն է գրել։ Իսկ Դավիթի կարծում է այլ կերպ։ Պապաս գրել է գնացել էր մյուս կնայք, որ ասես դրաներ տպել, կնայքը գիտի, որ ինքն է գրել։ Նախագծի առաջին հաղորդումը նվիրված գիտելիքի օրվան դիտեք սեպտեմբերի 1-ին օրագից լրատվականի գլխավոր թողարկումից անմիջապես հետո։ Շնորհավոր ձեր սեպտեմբերի 1-ը։